Լավ, Քոչարյանը բոբո էր, կաշառակեր էր, ըստ Նիկոլ Փաշինյանի, ենթադրենք կաշառք էր վերցրել, այդ կոնցեսիայի պայմանագիրը սենց սեփականաշնորհ է տվել էր։ Բա Փաշինյանը նույն պայմանագիրը խի է 47 տարով տալիս։ Ինքը չէ որ այն Ռոբին Գուդի, հա, այդ հարուստներից վերցնենք, աղքատներին վերադարձնենք։ Ու հիմա հակասության մեջ եք, մեծ սկանդալ է կառավարությունը։ Զվարթնոց օդանավակայանի կլոր մասնաշենքը Հայաստանում պահպանվող օբյեկտ է, ճարտարապետության արժեք, միջազգային ի դեպ։ Հիմա կառավարությունը պայքարում է, որ ցուցակից հանել պահպանվող օբյեկտների, որպեսզի օդանավակայանը ընդլայնել այդ ուղղությամբ եւ այլն։ Այսինքն, ստեղ էլ չի բռնում էլի ոնց որ թե Ռոբին Գուդի կեցվածքը եւ կառավարության այսօրվա առօրյան։ Այնտեղ